Եկեղեցին տոնական շնչով, ամանորի հրաշքին սպասողների ու հավատացողների համար եկեղեցիների դռները կեսգիշերից հետո էլ բաց կլինեն։ 5 տարի առաջ հաստատված կարգով Նռնորնեքի մասնակիցները ամանորը Աստծո տանն են նշում՝ աղոթքով 5 տարին ճանապարհելու ու նորը դիմավորելու համար։ Առհասարակ եկեղեցիներում միշտ էլ ընդունված եղել է բոլոր ժամանակներում, մանավանդ հատկապես անկախացումից հետո նոր տարվա գիշերը դիմավորել հսկման արարողությամբ, աղոթքով, խոկումով, եւ մանավանդ վերջի տարիներին ավելի այսպես բոլոր եկեղեցիները եւ բոլոր եկեղեցիներում հաստատվեց այս կարգը։ Տարեմուտի այս արարողությանը մարդիկ նուռ են բերում եկեղեցի, սովորաբար երկուսը, մեկը անցած տարվա, մյուսը գալիք հորերի համար։ Օրնած նուռը տուն են տանում հավատով, որ ամեն հատիկը նոր օր ու դրա հետ բացվող նոր հնարավորություն է։ Նուռը խորհրդանշում է եկեղեցին, նրան կեղևը եկեղեցին է, նրան հատիկները խորհրդանշում են մեզ հավատացյալներիս, որ իբրև թագ Քրիստոսին ունենալով համախմբված պահում է մեզ միակամ, միասնական։ Տեր Եսայի քահանա Արթենյանը նոր տարին եկեղեցում է դիմավորում արդեն 22 տարի։ Առաջին անգամը ճեմարանում սովորելու տարիներին էր։ Խոստովանում է ընտանիքի հետ չլինելու միտքը անհանգստացրել է միայն սկզբում։ Հիմա հավատացնում է ամենալավ տարիները եկեղեցուց են սկսվում։ Անցնող տարին ինչպիսին էր, մենք բոլորս արդեն գիտենք, լավ կամ վատ ձեռքբերումներով կամ բացթողումներով մենք արդեն ունենք այդ արձանագրումը, թե ինչ պիտի փոխվի մեր կյանքում առաջի կատարում։ Ու թող տարեմուտի գիշերը նրան հատիկների պես եկեղեցու տանիքի տակ օրհնվեն բոլորիս նոր օրերը։ Աննա Հովանիսյան, Մուշեղ Սիմոնյան, Հայլուր։